անցյալի գնահատականներ, ներկայի հիմնահարցեր և ապագայի հեռանկարներ, մեծարգո ներկաներ, հարգելի գաղափարակից ընկերներ, 3 տասնամյակ առաջ 1990 թվականի օգոստոսի 23-ին ընդունվեց Հայաստանի անկախության մասին հռչակագիրը, փաստաթուղթ, որը հռչակեց անկախ պետականության հաստատման գործընթացի սկիզբը, նախանշեց մեր պետականության վերակերտման ուղենիշները և հաստատագրեց ինքնիշխան պետականություն ունենալու կամքը։ Անցած 3 տասնամյակի ընթացքում հայ ժողովուրդն անցել է անօրինակ փորձությունների միջով, պայքարել հանուն անկախ և ժողովրդավարական պետականության, պատերազմել և հաղթել, զոհությունների գնով ազատել ու պաշտպանել իրենից բռնազավթված և օտարին հանձնված Արցախը։ Այսուհանդերձ, Հայաստանի անկախության հռչակագրի մեջ նախանշված նպատակների մի զգալի մասը մնացել է անկատար կամ խորապես թերի։ Դա մեծապես պայմանավորված է եղել առարկայական և ենթակայական, այսինքն օբյեկտիվ և սուբյեկտիվ մի շարք գործոններով։ Առարկայական գործոնները ներքին չկային կայուն ժողովրդավարական ավանդույթներ, շատ առումներով գերակայում էր ամբողջատիրական մտածողությունը, չկար տնտեսապես անկախ միջին խավ։ Առաջ անցնելով հարկ է նշել, որ այսօր էլ թեև որոշակի փոքրաթիվ հանրային կղզյակներում ժողովրդավարական մշակույթի ներդրմանը, թե ժողովրդավարության և թե միջին խավի կայացումը մնում է որպես չլուծված խնդիր։ Արտաքին գործոններ, միջպետական հարաբերություններում գերակայում էր հետսառըպատերազմյան տրամաբանությունը։ Ենթակայական գործոններից հարկ է նշել քաղաքական ղեկավարության սկզբունքային սխալները, խիստ պակասավոր ու անարդյունավետ, իսկ հետագայում նաև հանցավոր կառավարման վարքագիծը։ Ըստ այդմ, անցած 3 տասնամյակի ընթացքում առկա որոշ ձեռքբերումների կողքին շատ են չարդարացված կորուստները, քանի որ հայոց պետականությունը անցած ժամանակահատվածում ըստ էության զավթված է եղել իրար հաջորդող վարչախմբերի կողմից, ապա դա հանգեցրել է ազատ շուկայական հարաբերությունների խեղման և էական տնտեսական դժվարությունների, ինչի հետևանքով նաև հասարակական հարաբերությունների և ազգային կենսակերպի անհրաժեշտ արդիականացման կասեցման և եղածի աղճատման։ Սրա հետևանքով հայրենաբնակ ժողովրդի մի զգալի հատվածը հարկադրված է եղել լքել հայրենիքը և օտարության մեջ վաստակել առօրյա ապրուստը, ինչպես նաև հեռվից աջակցել իր հարազատներին և հայրենիքին։ Մի խումբ մարդկանց կողմից Հայաստանում իշխանության զավթման թերևս ամենաակնառու դրսևորումը և աններելի հանցագործությունը անկախության հռչակագրի 7-րդ կետում ամրագրված համաժողովրդական սեփականություն հանդիսացող հսկայական հարստության, մասնավորապես ընդերքի և բնական պաշարների յուրացումն է, առավելապես օտար կապիտալի հետ միասին։ Ասվածի ամենացավոտ օրինակը Ամուլսարի հանքարդյունաբերության ծրագիրն է։ Մեծարգո ներկաներ, թեև հռչակագրում խոսվում է առաջին հանրապետության ժողովրդավարական ավանդույթները զարգացնելու մասին, ըստ այդմ անուղղակիորեն ընդունելով նրա իրավահաջորդությունը նորանկախ Հայաստանի Հանրապետության առաջին վարչախումբը որդեգրեց Հայաստանի հակասող իրավաքաղաքական հայեցակարգ, փոխանակ հստակորեն որդեգրելու ներկա Հայաստանի Հանրապետության և 1918-20 թվականների գոյություն ունեցող պետականության իրավահաջորդության սկզբունքը, հետևաբար ստանձնելու և իրավատիրելու Հայաստանի առաջին հանրապետությանը շնորհված կամ վերապահված իրավունքներն ու տարածքները, ինչպես արել են օրինակ մեր հարևան Վրաստանն ու Ադրբեջանը, 1990-ականների սկզբին մեր երկրի ղեկավարությունն անհասկանալի պատճառներով հանդես եկավ որպես ՍՍՀ կազմում ընդամենը վարչատարածքային միավոր հանդիսացող, բնականաբար որևէ միջազգային կարգավիճակ չունեցող և երբևէ չունեցած Հայկական Սովետական Սոցիալիստական Հանրապետության շարունակությունը։
Այս քայլով Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը օրինականության երանգ է տալիս թուրք բոլշևիկյան համատեղ ուժերի կողմից մեր երկրի զավթումը 1920 թվականին, սրբագործում է ստալինյան սահմանադրության հայավնաս հետևանքները և զգալապես թուլացնում մեր բանակցային դիրքերը ինչպես Արցախի հարցում, այնպես էլ Թուրքիայի հետ։ Այս սխալ հայեցակարգից է ածանցվում այն փակուղային իրավիճակը, որում ներկայումս հայտնվել են Արցախի կարգավիճակի շուրջ ընթացող բանակցությունները։ Պետք է հստակ հասկանալ, որ ներկա բանակցությունների հիմք հանդիսացող ժողովուրդների ինքնորոշման սկզբունքը այն է, հող կարգավիճակի դիմաց բանաձևը չի լուծում հակամարտությունը, քանզի ինքնորոշման սկզբունքը կարող է վերաբերել միմիայն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքին և ոչ մի դեպքում հարակից ազատագրված շրջաններին։ Սա մի բուժում է, որն ավելի վատ է, քան հիվանդությունը։ Երկրորդ, չնայած անկախության հռչակագրում ամրագրված ժողովրդավարության զարգացման ուղենիշին, անտեսվեցին առաջի հանրապետության ժողովրդավարության ավանդույթներն ու դասերը և փոխարենը աստիճանաբար ձևավորվեց կեղծ ժողովրդավարական ավտորիտար կառավարման համակարգ։ Երրորդ, ոտնահարվեց նաև հռչակագրով սահմանված ինքնիշխանության հաստատման և ամրապնդման հանձնառությունը։ Մեծարգո ներկաներ, այս օրերին պետք է ցավով արձանագրել, որ մեր հայրենիքը գտնվում է համակարգային ճգնաժամի մեջ, այսինքն երկիրն ունի ոչ միայն լրջագույն խնդիրներ, այլև չի կարողանում դրանց համարժեք արձագանքել և դրանք կառավարել։ Հռչակագրի ուղենիշներից շեղվելու հետևանքով աստիճանաբար առաջացավ համակարգային ճգնաժամ, որը 3 հիմնական դրսևորումներ և խթանիչներ դարձան։ Առաջին, 2008 թվականի մարտի 1-ին Երևանի կենտրոնում ժողովրդավարության գնդակահարումը, ինչը փաստեց հանցավոր համագործակցությամբ վերցված վարչախմբի կողմից ամբողջապես իշխանության յուրացումը, սահմանադրական կարգի տապալումը և պետության զավթումը, այդ ու բռնատիրության վերջնական հաստատումը։ Երկրորդ, 2013-ի վերջից սկսած Եվրասիական տնտեսական միության հարկադրաբար անդամակցելու գործընթացը, որը էապես սահմանափակեց Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, մեզ զգալապես զրկելով միջազգային հարաբերություններում ինքնուրույն գործելու կարողությունից։ Երրորդ, հիմնականում առաջին հանրապետության իրավահաջորդությունից հրաժարվելու պատճառով Մադրիդյան սկզբունքների վրա Արցախի հիմնահարցի լուծման փակուղում հայտնվելը ի վերջո հանգեցրեց Լավրովյան պլանին և դրանից ածանցվող 2016 թվականի ապրիլյան պայմանավորված պատերազմին։ Մեծարգո ներկաներ, վեր են նշված, ինչպես նաև այլ գործոններով պայմանավորված համակարգային ճգնաժամի առաջացած ժողովրդավարական ինքնիշխանության և պետականության ժառանգության կորստի վտանգը արթնացրեց բուն ինքնիշխանին, ժողովրդին։ Ինքնիշխան ժողովուրդն իր ձեռքը վերցրեց երկիրը պաշտպանելու, զավթած պետությունը ազատագրելու, ինքնիշխանությունը վերականգնելու և ժողովրդավարությունը վերահաստատելու գործը։ Հանուն արդարության պետք է փաստել, որ իր ճակատագրին իրավունքներին և պետականությանը տեր կանգնելու ժողովրդային պայքարը, որը սկսվել էր 1993 թվականին և ընդմիջվել էր 2008 թվականի մարտի 1-ի մղձավանջով, ըստ էության կանգ չի առել և շարունակվում է մինչև օրս։ Սակայն 2016 թվականի ապրիլին պայմանավորված պատերազմն էր, որ ցնցեց համայն հայությունը, քանի որ բռնապետությանը գումարվեց նաև ազգային դավաճանությունը, առաջացնելով ժողովրդի ֆիզիկական գոյության և պետության կործանման իրական սպառնալիք։ Այսուհանդերձ վարչախումբը չհաշտվեց դավադիր Լավրովյան պլանը ժողովրդի և նրա բանակի ձեռամբ խափանելու փաստի հետ։ Դեմ հանդիման կանգնելով Արցախը և պետության ինքնիշխանությունը կորցնելու իրական սպառնալիքին, Սասնա ծռեր խմբավորումը ստիպված էր զենք վերցնել ընդդեմ բռնատիրության և ազգային դավաճանության։ Ժողովուրդը ողջունեց, լեգիտիմացրեց և տեր կանգնեց այդ ապստամբությանը, քաղաքացիական անհնազանդության իր անմիջական գործողություններով այն վերածելով համաժողովրդական ընդվզման։ Այս ապստամբությունը մինչև հիմքերը ցնցեց
պետական կառավարման համակարգը եւ նրան էապես զրկեց հետագայում զինված բռնություն կիրառելու հնարավորությունից։ Դրա շնորհիվ 2008-ի մարտի 1-ի հետևանքով ստեղծված ժողովրդային ընդվզման դեպքում զինված բռնության անխուսափելի սցենարը, որի պատճառով խափանվում էին քաղաքացիական խաղաղ անհնազանդության բոլոր փորձերը, կորցրեց իր ներուժը եւ վերջապես հնարավորություն ստեղծվեց 2018-ին զանգվածային քաղաքացիական անհնազանդության միջոցով բռնապետությունը տապալելու համար։ Առնվազն պետք է քաղաքականապես կույր լինել չհասկանալու համար, որ 2018-ի ապրիլ-մայիսի հեղափոխական իշխանափոխությունը չէր կարող լինել անարյուն, եթե իշխանությունը ելնելով 2016-ի հուլիսի փորձից 2018-ի ապրիլին ուժի կիրառումը չհամարեր անհեռանկարային։ Կամ պետք է ընդունել այս տեսակետը կամ համաձայնվել օդի մեջ կախված այն վարկածի հետ, որ 2018-ի ապրիլ-մայիսի իրադարձությունները նախապես պայմանավորված բեմականացում էր։ Միևնույն ժամանակ իրավունք չունենք մոռանալու, որ Սասնա ծռերի ապստամբությունը բացի 2018-ի համաժողովրդական խաղաղ անհնազանդությամբ իշխանությունը փոփոխելու համար ճանապարհ հարթելուց փաստորեն վիժեցրեց Լավրովյան պլանի իրագործումը։ Այն լուծեր իր առջև դրված հիմնական խնդիրը իշխանություններին եւ նրանց օտար տերերին ցույց տվեց, որ հայ ժողովուրդը դեռևս վերջնականապես չի կոտրվել եւ պատրաստ է խափանելու Արցախի հետ կապված ցանկացած դավադիր ծրագիր։ Մեծարգո ներկաներ 2018-ի հեղափոխական ալիքի վրա պետության կառավարումը ստանձնած քաղաքական ուժը ցավոք սրտի նախորդ վարչախմբերի նման շարունակեց հռչակագրի սահմանած ուղենիշերից շեղված քաղաքականությունը եւ գործելակերպը, ինչի հետևանքով չարդարացվեցին հետհեղափոխական սպասումները եւ չկատարվեցին խոստումները։ Համակարգային ճգնաժամը հաղթահարելու փոխարեն շարունակվում է խորանալ։ Ըստ դրան գումարվող կորոնավիրուսի համավարակը եւ զուգահեռաբար զարգացող համաշխարհային մասշտաբի դարակազմիկ փոփոխությունների հորձանոթում տեղի ունեցող ցնցումների մեր ազգի եւ պետականության համար ստեղծում են գոյութենական մարտահրավերներ։ Ստիպված ենք ցավով արձանագրել, որ ներկայումս վարչախմբի կարողությունները էապես չեն համապատասխանում մեր աչքի առջև ահագնացող այդ մարտահրավերներին։ Մեծարգո ներկաներ համակարգային ճգնաժամի հաղթահարումը պահանջում է համակարգային եւ համազգային համախմբում եւ հակաճգնաժամային կառավարման տրամաբանությամբ արտակարգ լուծումներ։ Ստեղծված իրավիճակում, երբ կա նաեւ բռնապետությունից ժողովրդավարություն անցնելու խնդիր, վերը նշված հակաճգնաժամային կառավարումը պետք է իրականացվի անցումնային ժողովրդավարության ձևով, բռնապետության անվերադարձելիությունն ապահովելու համար։ Այս նպատակով հաշվի առնելով մեր պատմության ընթացքում պետության զավթման դառը փորձը, անհրաժեշտ կլինի հնարավորինս կիրառել ուղիղ ժողովրդավարության մեխանիզմներն ու գործիքները, իսկ անցումային կառավարման փուլը նախապես սահմանել կարճ եւ հստակ ժամկետով ու լիազորություններով, խիստ սահմանափակ շրջանակով։ Մեր համոզմամբ այն պետք է տևի առավելագույնը 1 տարի։ Հակաճգնաժամային անցումային ծրագիրը պետք է հիմնվի հնարավորինս լայն համազգային համագործակցության ու ներառականության, ինչպես նաև ինքնիշխանության ամրապնդման ու Արցախը ներառող միասնական կառավարման համակարգի վրա։ Էական է լինելու արտաքին անվտանգության ապահովման հարցը։ Ըստ այդմ առանձնահատուկ ուշադրություն պետք է դարձվի արտաքին ռազմավարության վերանայմանը, այդ թվում դիվերսիֆիկացմանը, ինչը պետք է իրագործվի մեր ռազմավարական շահերին համապատասխան տարածաշրջանի դերակատարների հետ հավասարակշռված հարաբերությունների ձևավորմամբ։ Ըստ այդմ հատկապես պետք է հաշվի առնել փոփոխականորեն զարգացող նոր իրավիճակը, որը համաշխարհային անկայունացման համատեքստում պայմանավորված է Թուրքիայի ագրեսիվության եւ անկանխատեսելիության աճմամբ, հակաթուրքական դաշինքի ձևավորման միտումով, մեզ համար կենսական որոշ շահերի նկատմամբ Ռուսաստանի անհստակ դիրքորոշմամբ
ու պատմության շրջադարձային փուլերում մեր տարածաշրջանից անսպասելիորեն նահանջելու նրա ձեռագրով, ինչպես նաև Ռուսաստանում տեղի ունեցող հարաճում անկայունությամբ։ Ուստի ել ավելի էական է դառնում Ռուսաստանի հետ հարաբերությունների հարցը։ Գաղտնիք չէ, որ ներկայումս դրանք վասալային են ի հաշիվ Հայաստանի շահերի։ Հաշվի առնելով Ռուսաստանի ներկայիս կառավարող ռեժիմի կայսերապետական իմպերիալիստական նկրտումները, նրա օրոք Ռուսաստանի հետ արժանապատիվ եւ իրավահավասար հարաբերությունների հաստատումը քիչ հավանական ենք համարում։ Միևնույն ժամանակ առարկայական հույսեր ենք ներշնչում Ռուսաստանում եւ նրա աշխարհաքաղաքական ազդեցության տիրույթում տիրող կիսպետության Բելարուսում տեղի ունեցող գործընթացները, որոնք ի վերջո հանգեցնելու են Կրեմլի ռեժիմի փոփոխության։ Նման զարգացման դեպքում, եթե որպես արդյունք ձևավորվի ժողովրդավարական հանրապետական Ռուսաստանի կառուցման ուղին որդեգրած իշխանություն, ապա հնարավոր ենք համարում նրա հետ արժանապատիվ եւ իրավահավասար գործընկերությունը։ Ստեղծած իրավիճակում էականորեն արդիական է դառնում տարածաշրջանի ներկայիս քաղաքական ճարտարապետության հիմքը հանդիսացող ապօրինի փաստաթղթերի, Մոսկվայի եւ Կարսի, այսպես կոչված պայմանագրերի նկատմամբ դիրքորոշման հստակեցումը, ինչպես նաև զուգահեռաբար Հայաստանի Հանրապետության իրավատիրության եւ առհասարակ հայկական հարցի լուծման հիմքը կազմող լեգիտիմ փաստաթղթերի Ազգերի լիգայի զեկույց առաջարկի 24 փետրվարի 1920 թվական, Սան Ռեմոյի համաժողովի որոշումների 23-26 ապրիլ 1920 թվական, Սևրի պայմանագրի 10 օգոստոսի 1920 թվական եւ Ուիլսոնի իրավարար վրճի 22 նոյեմբերի 1920 թվական վերարտարծումը։ Հաջորդ տարի 2021 թվականին լրանում է երկու տխրահռչակ ու անօրինական փաստաթղթի, այն է Մոսկվայի եւ Կարսի այսպես կոչված պայմանագրերի հարյուրամյակները։ Մինչ այդ չարաղետ հոբելյանները Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը պարտավոր է դատապարտել քեմալա-բոլշևիկյան հակաօրինական գործարքները, ամենաբարձր մակարդակով տալով դրանց իրավաքաղաքական գնահատականները, ինչպես նաև նույնը պահանջել Հայաստանի Հանրապետության դաշնակից համարվող եւ այդ պայմանագրերի կողմ հանդիսացող Ռուսաստանի Դաշնությունից։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության իրավատիրության եւ հայկական հարցի լուծման հիմք կազմող վերնշված փաստաթղթերի վերարտացմանը, ապա ցավով պետք է նշել, որ Հայաստանի Հանրապետության ներկայիս վարչախումբը համարժեք եւ պատշաճ անդրադարձ չունեցավ դրանցից երեքին, այդ թվում Սևրի պայմանագրին, ինչպես նաև ոչ մի գործոն քայլ չի կատարում Ուիլսոնի իրավարար վճռի 100-ամյակը ըստ արժանվույն նշելու ուղղությամբ, որը լրանալու է առաջիկա նոյեմբերին։ Մինչդեռ լրջագույն ջանքեր պետք է գործադրվեն Ուիլսոնի իրավարար վճիռը արդիականացնելու եւ արդի քաղաքական դաշտ մտցնելու համար։ Սա մեզ հնարավորություն կտա լծակ ձեռք բերել Թուրքիայի վրա եւ կարևոր դիրք զբաղեցնել միջազգային հարաբերությունների փոփոխող համակարգում, այդ թվում դիրքորոշվելու ձևավորվող Եգիպտոս, Արաբական Միացյալ Էմիրություններ, Հունաստան, Կիպրոս, Ֆրանսիա հակաթուրքական դաշինքի հանդեպ։ Այս անհրաժեշտ պայմաններին զուգահեռաբար Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգության բավարար մակարդակի հասնելու կենսական անհրաժեշտությունն է ազգ-բանակ համակարգի կայացումը, հնարավորինս ինքնաբավ պաշտպանական արդյունաբերությամբ եւ համազգային մոբիլիզացիայի կարողություններով։ Մեծարգո ներկաներ, հակաճգնաժամային անցումային կառավարման արդյունաբերության հիմնական անհրաժեշտ պայմանը 1991-ից մինչև օրս ընկած ժամանակաշրջանի իրավաքաղաքական գնահատականն է, դրա փուլերի նկատմամբ տարբերակված մոտեցումներով։ Իրավաքաղաքական գնահատականից պետք է բխի երկու գործընթաց՝ անցումային արդարադատություն եւ նոր սահմանադրության ընդունում, որին համապատասխան արտահերթ ընտրություններ։ Միևնույն ժամանակ մենք պարտավոր ենք կատարել հռչակագրով մեզ ավանդված անկախ պետականության հաստատման գործընթացն ամբողջացնելու հանձնարարությունը, ինչի համար էական նշանակություն ունի 1920-1991 թվականների ժամանակահատվածի իրավաքաղաքական գնահատականը։
Այս խնդրի լուծումը պետք է սկսել զուգահեռաբար, սակայն դրանով չպայմանավորել հակաճգնաժամային անցումային կառավարման գործընթացը։ Անցումային արդարադատություն։ Մեր երկրում իշխանության յուրացման եւ պետության զավթման պատճառով առաջացել են ամբողջ ժողովրդին եւ պետությանը պատճառած ծանր հետևանքներ։ Նման մասշտաբի ծանր հետևանքների պարագայում, ինչպես նաեւ պատասխանատվության, փոխհատուցման, հանրային համերաշխության վերականգնման եւ բռնապետության անդառնելիությունը երաշխավորելու նպատակով անցումային արդարադատություն պետք է լինի ամբողջական եւ համապարփակ, ներառելով նրա բոլոր բաղադրիչները եւ գրեթե բոլոր գործիքակազմը, ներառյալ քրեական արդարադատությունը, ինչպես նաեւ լուստրացիա, քաղաքական, տնտեսական, գործակալական եւ որպես հետևանք նախկին ռեժիմի մաս կազմած կուսակցությունների գործունեությունը եւ դրանց պարագլուխների հանրային գործունեության արգելումը։ Նոր սահմանադրություն եւ արտահերթ ընտրություններ։ Նոր սահմանադրությունը ընդունումը եւ դրա հիման վրա արտահերթ ընտրությունների անցկացումը հակաճգնաժամային անցումային ծրագրի ողնաշարն է։ Դրա անհրաժեշտությունն առաջին հերթին պայմանավորված է լեգիտիմ սահմանադրության բացակայությամբ։ Ըստ այդմ, նոր սահմանադրությունը պետք է լուծի երկու փոխպայմանավորված խնդիր՝ արդյունավետ պետական կառավարման ապահովում եւ իշխանության յուրացման բացառում։ Միևնույն ժամանակ սահմանադրության մշակման եւ ընդունման գործընթացը հարթակ եւ գործիք է դառնում ներազգային երկխոսության եւ սահմանադրականության ապահովման համար բազմակարծության վրա հիմնված անհրաժեշտ այնպիսի բնական քաղաքական բևեռների առաջացման համար, որոնք հենված են ժողովրդի քաղաքական գաղափարական պատկերացումների իրական ռելիեֆի վրա եւ երաշխավորում են փոխադարձ հանդուրժողականությունը, իսկ անհրաժեշտության դեպքում նաեւ համագործակցությունը։ Այդ գործընթացը մեր պատկերացման պետք է բաղկացած լինի 3 հիմնական ենթափուլերից՝ նոր սահմանադրության հայեցակարգի մշակում եւ ընդունում 2 ամիս, նոր սահմանադրության տեքստի մշակում եւ ընդունում 6 ամիս, նոր ընտրական օրենսգրքի եւ կուսակցությունների մասին նոր օրենքի վերջնական մշակում եւ ընդունում 1 ամիս, մեկնարկը նոր սահմանադրության հայեցակարգի ընդունման պահից դրա հիման վրա, որից հետո արտահերթ ընտրությունների անցկացում 3 ամիս։ Նոր սահմանադրության մշակման եւ ընդունման գործընթացը պետք է ներառի դրա հայեցակարգի շուրջ ազգային համաձայնության եկած բոլոր ուժերի եւ գործիչների, ինչպես նաեւ մասնագիտական ու քաղաքացիական լայն շրջանակներին։ Հաշվի առնելով հրապարակի վրա առկա տեսակետները, հնարավոր ենք համարում քննարկել նաեւ մեկից ավելի սահմանադրական նախագծեր հանրակրվեի դնելու տարբերակը։ Մենք ընդգծում ենք, որ հակաճգնաժամային անցումային կառավարման, այդ թվում սահմանադրության մշակման եւ ընդունման գործընթացի մեջ պետք է ներառվեն 2018-ի փոփոխությունները ողջունած եւ դրանց միացած բոլոր ուժերն ու գործիչները։ Միևնույն ժամանակ հակաճգնաժամային անցումային կառավարման ծրագրի 1-ամյա ժամկետին ավարտին նախատեսվող արտահերթ ընտրությունների ժամանակ նրանք պետք է ազատ լինեն իրենց գործունեությունները ձևաչափ ընդունելու հարցում։ Շատ կարևոր ենք համարում, որ հակաճգնաժամային անցումային կառավարում իրականացվի կոլեգիալ կերպով, մերժելով ոչ լեգիտիմ ներկա սահմանադրության կուսակցապետական, գերվարչապետական կառավարման համակարգով սահմանած միանձնյա կառավարումը։ Վերը նշածի առումով մեր մոտեցումներին համընկնող եւ ողջունելի է Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Արմեն Դարփինյանի առաջարկությունը հակաճգնաժամային անցումային տրամաբանությամբ նոր սահմանադրության մշակման գործընթաց սկսելու եւ դրա առանցքի շուրջ առողջ ուժերի եւ գործիչների ներազգային համախմբված ստեղծված ճգնաժամի հաղթահարելու վերաբերյալ։ Ուստի պատրաստակամություն ենք հայտնում համադրելու եւ համագործակցաբար կյանքի կոչելու մեր պատկերացումները։ Հակաճգնաժամային ոլորտային ռազմավարական ծրագրեր։ Զուգահեռաբար իրավաքաղաքական գնահատականի անցումային արդարադատության արդյունքների, ինչպես նաև նոր սահմանադրության հայեցակարգային մոտեցումների հաշվառմամբ պետք է մշակվեն եւ իրականացվեն ռազմավարական ոլորտների հակաճգնաժամային անցումային ծրագրեր։ Մասնավորապես այդպիսի ծրագրեր պետք է մշակվեն եւ իրագործվեն պետական կառավարման համակարգում, այդ թվում առաջին հերթին նրա
դատաիրավական բաղադրիչում, առողջապահական, պաշտպանության, այդ թվում պաշտպանական արդյունաբերության, պարենային եւ էներգետիկ անվտանգության ոլորտներում։ Առանձնակի կերպով պետք է կարևորվի հայրենադարձությունը, ըստ այդմ մշակված եւ իրագործվող ռազմավարությամբ։ Յուրահատուկ վերաբերմունք պետք է լինի Հայաստանի կյանքին արտերկում բնակվող հայության հնարավորինս ներգրավելու եւ հայրենադարձության նկատմամբ։ Մինչ օրս գործող արատավոր մոտեցումը, որը հիմնված էր Հայաստանը հայաստանցիներին, իսկ Սփյուռքը սփյուռքահայերին հայեցակետի վրա, եւ որի նպատակն է Հայաստանը բաց սահմաններով համակենտրոնացման ճամբարի կարգավիճակի բերելու միջոցով հայրենաբնակ ժողովրդին հնարավորինս հեշտությամբ կառավարելը, պետք է օր առաջ վերանայվի։ Հայաստանը բոլոր հայերի հայրենիքն է եւ արտերկում բնակվող հայերը եւս պետք է հնարավորինս մասնակցեն Հայաստանի կառավարմանը։ Այդ նպատակով անհրաժեշտ է նաեւ դյուրացնել երկխաղաքացիության կիրառումը եւ դրանց քաղաքացիություն տալու մեխանիզմը, ինչպես նաեւ քվեարկություններին մասնակցելու հնարավորության ստեղծել արտերկում բնակվող Հայաստանի քաղաքացիների համար։ Միևնույն ժամանակ պետք է հրատապ կարգով ստեղծվեն անհրաժեշտ հնարավորությունները եւ պայմանները հայրենադարձության կազմակերպման համար, նախապատվությունը տալով մասնագիտական հայրենադարձմանը։ Հայրենադարձության կազմակերպման գործում առաջնային պետք է լինի մերձավոր արևելքի փոթորկող տարածաշրջանի երկրներից, այսօր հրատապ կարգով Լիբանանից հայության բեկորներին Հայաստան բերելը եւ նրանց ինտեգրումը, ինչը պետք է ներառի նաեւ համազգային արժեք եւ նշանակություն ունեցող նրանց ենթամշակութային առանձնահատկությունների հաշվառումն ու պահպանումը, այդ թվում արևմտահայերեն դպրոցական ծրագրերի ներառումը։ Մեծարգո ներկաներ, ազգային ժողովրդավարական բևեռն անհրաժեշտ է համարում հստակեցնել իր դիրքորոշումը քաղաքական գործընթացներում եւ իշխանության ու այլ քաղաքական ուժերի նկատմամբ։ Ինչպես արդեն նշվեց, գործող վարչախումբը հրաժարվելով ազգային համաձայնության կայացմամբ եւ համազգային ներուժի համախմբմամբ հակաճգնաժամային անցումային կառավարման անցնելու միակ ելքից չի կարողանում լուծել գոյութենական մարտահրավերներ ծնող համազգային ճգնաժամը, ինչը նաեւ առաջացնում է ժողովրդային մեծ ու աճող դժգոհություն։ Դրա հետևանքով իշխանության կենսունակությունը կսպառվի եւ կարճ ժամանակ անց նա կհեռանա։ Նման իրավիճակում ազգային ժողովրդավարական բևեռը պարտավոր է ազգային համաձայնության եւ հնարավոր լայն ներառականության հիման վրա նախաձեռնել առողջ ուժերի եւ գործիչների համախմբում գլխավորապես երկու խնդիր լուծելու նպատակով։ Կազմել հակաճգնաժամային անցումային կառավարություն եւ իշխանության անկման պահից ստանձնել պետության կառավարման պատասխանատվությունը։ Բացառել պետության ղեկը նախկին կեղեքիչ խամաճիկներին կամ նրանց դիմափոխված սատելիտների հանձնումը։ Ազգային ժողովրդավարական բևեռը նկատի է ունենում, որ արկա քաղաքական դաշտը կայացած չէ, ուստի ունակ չէ ձևավորելու ու ներկայացնելու ազգի քաղաքական կամքը, այդ պատճառով առավելապես ձգտելու է հակաճգնաժամային անցումային կառավարության ձևավորման նպատակով համախմբան իրականացնել վերկուսակցական ձևաչափով, բացառելով նախորդ վարչախմբի պարագլուխների կամ ներկայումս նրանց սատարող գործիչների գործակցությունը։ Միևնույն ժամանակ բևեռը հիմնվելով ապստամբության բնական իրավունքի գերակայության վրա եւ հաշվի առնելով զավթված պետությունն ազատագրելու նպատակով զինված ապստամբության եւ խաղաղ անհնազանդության դիալեկտիկ փոխլրացման ճանաչելու անհրաժեշտությունը գործող վարչախմբից պահանջում է վերջ տալ Սասնա ապստամբության առիթով քննվող գործի աչառու դատավարությունը, ազատ արձակել դեռևս բանտում գտնվող Արմեն Բիլյանին եւ Սմբատ Բարսեղյանին, հրաժարվել մեղադրանքներից, իսկ մահվան ելքով դրվագները քննել անաչառ եւ անշահախնդիր քննչական խմբի միջոցով։ Մեծարգո ներկաներ, ներկայումս մեր հայրենիքը եւ մենք բոլորս կանգնած ենք բեկումնային զարգացումների շեմին։ Նման իրավիճակներն իրենց մեջ պարունակում են լայն հնարավորություններ եւ միևնույն ժամանակ մեծագույն մարտահրավերներ։ Մեզանից յուրաքանչյուրից է կախված, թե
ինչպես մենք կհաղթարենք առաջիկա փորձությունները եւ ինչպիսի ձեռքբերումներով կամ կորուստներով դուրս կգանք այս փուլից։ Արդ կորով վհատվածներին հաջողություն մեր պայքարին եւ նվաճումներ մեր հայրենիքին։ Իգործ